բաժնում եմ եղել, ինձ ընկալել է բաժնում Շուշանյան քույր և նրա նշանածը, այնուհետև ժամանեցին նա 5-ից 6-ից այնտեղ է գտնվել, ես ժամը 9:00-ին արդեն այնտեղ էի, սակայն ինձ թույլ տվեցին ներս մտնել, ասացին կճշտենք, 2 ժամ անցավ, հետո դուրս եկան ինչ-որոնց, չի ուզում նա փաստական, սակայն ես պնդեցի, որ նա զանգի իրավունք ունի, հետո իր հեռախոսը զանգի միջոցով տեղեկացա Վաղենակ Շուշանյանին, հետ խոսեցի, որ նա ուզում է փաստական, սակայն ոչ մի արդյունք, ինչ թույլ չտվեցին, դուրս հագեցին իմ վրա և ոչ մի պատասխանի չէին ունենում, ես անընդհատ պարբերաբար զանգանում էի մարդու իրավունքների պաշտպանին, պաշտպանի աշխատակազմը ներսում էր, նրանք ասում էին, փորձում ենք բանակցել, որ ձեզ ներս թողնեն, սակայն այդպես 4 ժամ անցավ, ինձ ներս չթողեցին, և ստիպված ես ոստիկանության բաժնում էին, այնուհետև գիշերը ժամը 1-ի անց դուրս եկավ, ծեծված վիճակում, կապտուկներ, աչքը ամբողջությամբ արում էր, ամբողջությամբ քերծված, նա պնդեց, որ իրան ծեծել է։